Հարգելի ներկաներ, հայոց պատմության մեջ չի եղել նման դեպք, երբ այսքան թվով լրտեսներ բացահայտ գործեն մեր երկրում, սպասարկելով օտարի, այս դեպքում բացահայտ թշնամու շահերը։ Մենք իսկապես դատապարտված ենք երկիրը կորցնելու, եթե շարունակենք լռել, եթե շարունակենք անհաղորդ մնալ այս ընթացքին և համարենք, թե սա հերոսացածների, ծնողների խնդիրն է, իրենց զավակները կյանք են տվել և ծնողներն էլ պիտի գան իրավիճակ շտկելու։ Ես ասեմ, որ հույս չունենա այս կառավարությունը, որը կեղծ օրակարգ է ընտրել, խաղաղության կեղծ օրակարգ, որը ամեն օր ապացուցվում է, որ ձախողվել է, նրանք քաղաքական խայտառակ պարտություն են կրել, և այդ խայտառակ պարտության արդյունքում է, որ հայտարարեցին բանակը պարտվել է, այն բանակը, որը հաղթականորեն կանգնել էր աշխարհի արսենալի առաջ և կարողացել էր իր քաջությամբ պահել հայոց շատ տարածքներ և սպորում հնարավորություն ուներ նաև հետ բերելու այդ պահին կորցրածները, հանկարծ ու հանկարծ զինվորի այրան գնով պահվածը հանձնվում է թշնամուն։ Իրերը իրենց անունով չեն կոչում, խապկանքը այնտեղ է, որ ասում են գիտեք, բարեկիրթ է Ալիևը, այն մարդը, ով մեր ղեկավարին ասում է ալկաշ գյորմապշտիկ, և ես հանդրությունը, ես կառավարությունը ընդունում է, որ հարբեցող ծաղրածուի կազմը, և նույնը այդ ազգային ժողովը, ստացվում է ինչ, մենք ընդհանրապես խեղկատակների ենք վերածել, առանց կրկեսի արենայի դարձել ենք ծաղրածուներ, այսպես փողոցը փողոց, և սրանք հույս ունեն, թե Հայաստանը կվերացնեն, հայ ժողովրդի հերոսական հատվածին կվերացնեն, և դա կլինի իրենց փրկությունը։ Այլ դեպքում, մեկ հայ մնալու դեպքում էլ այս կառավարությունը իր կատարած ոչինի պատասխանը տալու է, իսկ դա սովորական ոչինչ չէ, դա դարակազմիկ ոչինչ է, որի նմանը չեք գտնի հայոց պատմության ամբողջ ընթացքի մեջ, նման դավաճանություն հայերը չեն տեսել։ Ես ասեմ, սիրելիներս, զարթոնքը լինելու է այո երաբլուրով, լինելու է այդ քաջերի, այդ անմահականների հերոսական ոգու հաղթականությամբ, և բոլոր նրանք, ովքեր գնում սրանները առաջ, ճնքում, չոքում, գովաբանում, և գալիս են սեղ ուզում են տղա Երևալ, տղամարդ Երևալ, չարաչար սխալվում են, նրանք, ովքեր Ալիևի դեմ փալաչի դեմ չոքել են, չեն կարող գալ մեր առաջ հպարտորեն կանգնել, այն հերոսների հաղթական, այդ սրբավայրը, այդ պանթեոն ինչպես կարող են բարձրանալ, և իհարկե ծիծաղով են հելնում, իհարկե իրենց ամարդա զվարճավայրը և զվարճալի պատմություններ են հորինում, իրենք իրենց հիշում, որովհետև այս հաղթականության կրողը չեն։ Եվ քանի դեռ Հայաստանում շարունակում է այս ԿՊ-ի ոհմակի ընթացքը, տիրական ընթացքը, որևէ հաղթություն, որևէ հաջողություն չսպասեք, միացեք քաջերին, իսկ նրանց անմահական ոչին մեզ հետ է, և այդ հաղթականությամբ հավատացեք, մենք շատ արագ կունենանք ուրիշ, բոլորովին ուրիշ ընթացք, և շատ կորուստներ հետ կբերենք միասին։ Իհարկե նրանք վստահ են, որ այսօրվա տրոհված հանրությունը շատ դժվարությամբ է միաբանվելու, իսկապես էլ այդպես է, հավատը գիտեք ինչ բան է, երբ փշրվում է, երբ գալիս են խոստումներ տալով, դուխով, կեպիներով, և հանկարծ այդ կեպիները քամակներն են մտցնում, և այլևս չկա, քյալեք ինչ եք տեսնի։ Ես մի առիթով ասել եմ, դուք ծռան վերգոյի շառավիղն եք մեր էպոսի, վրան գրեք ծռան քաշեք ձեր քյալեքին, դուք դա եք, իսկ հաղթականությունը այո, մեր երաբլուրի քաջերով լինելու է, մեր միասնականությամբ։